Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզային կառույցում նախապատրաստական վերջին աշխատանքներն են։ Նվերները պատրաստ են, անակնկալներն էլ շուտով կգտնեն հասցեատերերին։ Մարտի 8-ի կին հոբելյարների համար տոնն իսկապես կրկնակի է։ Տիկին Ռուզանն օրինակ ասում է, որ իրեն այսօրն առաջին հերթին որպես հոբելյար են շնորհավորում։ Հետո ասում. Չէ, մարտի 8-ի կապակցությամբ առաջինն են հիշում, հետո նորից հիշողությունը լարում ու ասում, ամենամոտ մարդիկ ասում են, տոները շնորհավոր Տիկին Ռուզան։ Շատ, շատ շնորհակալություն բոլորից, մարտպետից և բոլոր նրանցից, ով հիշել է ինձ, շնորհակալ եմ շատ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հայաստանի Հանրապետական Կուսակցության անակնկալը հասավ նաև Տիկին Ռուզաննային ու 4 տասնյակից ավելի այլ լոռեցի կանանց, ում համար մարզի ղեկավարի ու Հանրապետական Կուսակցության նվերներն իսկական անակնկալ էր, ամենավառ պատասխանը հենց անկեղծ ուզմունքն էր։ Ձեզ ուզում եմ շնորհավորել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ձեր ծննդյան կապակցությամբ և կարնանային այդ գեղեցիկ տոնի առթիվ ձեզ ցանկանում ենք հաջողություն, առողջություն և ընտանեկան ջերմություն։ Չեն շնորհակալություն։ Շատ մերսի, շատ։ Մարզկենտրոնի հեռու ու մոտիկ մարտի 8-ի հոբելյարները արժանացան ծաղկե փնջերի ու անակնկալ նվերների։ Գլխավորն ինչպես կազմակերպիչներն են ասում, օրն իսկապես կրկնակի դարձնելն է ու ամենակարևորը անակնկալներով լի։ Այսպես իսկական անակնկալախեղդ մարզկենտրոնի փողոցներում երիտասարդ հանրապետականները շտապում են անակնկալի բերել լոռեցի կանանց։ Շնորհավորում ենք ձեզ, ցանկանում ենք տադեկան ջերմություն, շատ ժպիտներ։ Դրան թակոցի ձայնից ու զանգից անակնկալի եկած կանայք ուզմունքից փոքրինչ նաև շփոթված էին, բայց դա չխանգարեց անակնկալը պետք է հասնի հասցեատիրոջը, թե կուզ ոչ թե դռնով, այլ պատուհանով։ Ուզում ենք շնորհավորել ձեզ ձեր ծննդյան կապակցությամբ և գարնանային այս գեղեցիկ տոնի կապակցությամբ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից։ Շնորհակալություն։ Կրուչը բացեցին և լուսամուտից փոխանցեցինք մենք նվերը, չնայած դա սկզբից մի փոքր տարօրինակ էր, բայց երևի ամենագեղեցիկ տեսարանն էր այսօրվա, և բայց ամենաանակնկալը, այսպես ասած, որ կարող եմ ասել, որ եղել է այսօր, առաջին բնակարանն է, երբ այցելեցինք, և իսկապես անակնկալի եկավ, չսպասելով, որ իրեն կարող է շնորհավորել Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Երջանիկ պահեր, ուրախ տրամադրություն, տոնական մեծ ես պահա մի քիչ անսպասելի էր, ամեն դեպքում ձեզ ցանկանում ենք, որ մի ժպտակ ոչ մի անգամ չմտածեք պատի մասին ու այսօրը մի շատ լավ նշեք։ Շատ շատ շնորհակալություն։ Ասում են, համբերելը կանանց պարգևն է, համբերատարությամբ այս հարկի տակ աշխատում են բազմաթիվ կանայք։ Համբերությամբ ու սպասումով որդիական խնամքից հեռու Վանաձորի տարեցների տանն այսօր 5 տասնյակ տարեց է ապրում, որոնց թվում նաև կանայք, մայրեր, տատիկներ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հայաստանի Հանրապետական Կուսակցության մշտական ուշադրության կենտրոնում է տարեցների տունը, այս անգամ ևս տոնական միջոցառում հյուրասիրություն, նվերներ, ծաղկե փնջեր, որոնք դողացող ձեռքերում թրջվում էին արցունքներից։ Որոշվեց այսպես, որովհետև դա նախ և առաջ ասեմ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությունն է։ Նա ցանկանում էր անակնկալ մատուցել, առանց այն էլ մի քիչ խոցելի խավին, որոնք որ ընտանիքից դուրս են ապրում, բոլոր այն կանանց, ովքեր ապրում են տարեցների տանը։ Մենք այցելեցինք տարեցների տուն անակնկալ մատուցելու։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության մարզային ներկայացուցիչները մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհավորական ուղերձն են ընթերցում։ Դե բացիկն էլ միանգամից իր տեղը գտավ տարեցների տանը, ի նշան լավագույն բարեկամների մշտական պատրաստակամության։ Նախաձեռնությունը հոգացել էր նաև տարեցների խնամքի մասին, նրանց հարդարանքի ու տոնական տեսքի, անմասն չէր նաև մշակութային հատվածը, երգ, պար ու ասմունք ու նորից տարեցների օրը տոնական դարձնելու նպատակով։
Ամեն անգամ այստեղ հյուրերի սիրով են սպասում ու աչք պահում հաջորդ անգամներին։ Իսկ մարզի ղեկավարի ու Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախաձեռնությունն ու այցը իսկական տոն դարձրեց նրանց օրը, խոստովանում են տատիկները։ Ուրախության չափ չկան առաջի հերթում, որ դուք մեզ հիշում եք ու այցելում եք։ Սպասեմ, բայց ուրախացան, հիշեցթող մեզ։ Իսկ ահա կազմակերպիչները խոստանում են, անակնկալներ դեռ շատ են լինելու, մշտապես շարունակական ու ոչ միայն տոնորերին։ Այս հարկի տակ իրենց ծերություն են անցկացնում 20-ից ավելի տատիկներ։ Օրվա համար գլխավոր մաղթանքը այն է, որ նրանք մշտապես առողջ լինեն, իսկ մարտի 8-ի գլխավոր մաղթանքը կարծես թե ամփոփվում է մեկ խոսքի մեջ, որ ոչ մի կին իր ծերությունը չանցկացնի որդիական խնամքից հեռու։ Այսպիսին էր այսօրվա մարտի 8-ը։ Մենք եւս միանում ենք հնչած բոլոր շնորհավորանքներին ու մաղթում կանացի երջանկություն, թող մարտի 8-ին ու ոչ միայն մարտի 8-ին բոլոր գարուններն օրերը բացվեն պայծառ տրամադրությամբ, ջերմությամբ ու սիրով լի։ Անահիտ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ։